Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է, ձեզ կներկայացնենք օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թեմաները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ամենայն հայոց կաթողիկոս Գալիգին II-ի հետ այցելել է Նյու Յորքի հանրահայտ մետրոպոլիտան թանգարանում բացված Արմենիա խորագրով ցուցահանդես, գրել է Armenpress AM կայքը։ Վարչապետը շրջայց է կատարել ցուցասրահներով, ծանոթացել ներկայացված հայկական արվեստի ու մշակույթի լավագույն նմուշներին, սկսած 4-րդ դարից մինչև 17-րդ դար։ Վարչապետը նշել է, որ 2018 թվականը խորհրդանշական տարի է, որի ընթացքում զգալիորեն ամրապնդվել են հայ-ամերիկյան մշակութային կապերը։ Այս տարի հայկական մշակույթը ներկայացվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում աննախադեպ ձևով, մոտեցնելով Հայաստանի մշակութային եւ քաղաքակրթական ժառանգությունը մեր ամերիկացի բարեկամներին։ Այս տարի նշվում է ամերիկյան հողում հայկական ներկայության 400-ամյակը։ 1618 թվականին առաջին հայը Մարտին անունով հասել է Վիրջինիայի ափերին եւ բնակություն հաստատել Ջեյմսթաունում։ Այդ օրվանից ի վեր մեր հայրենակիցների ներկայությունն այս հողի վրա չի ընդհատվել, ինչպես եւ նրանց ներդրումն իրենց նոր հայրենիքի մշակույթի մեջ։ Այս տարի ավելի վաղ հայկական մշակույթը, սովորույթներն ու ավանդույթները ցուցադրվել են Վաշինգտոնում, ԱՄՆ մայրաքաղաքի սրտում, Ազգային մոլում, Սմիրթոնյան ժողովրդական կյանքի փառատոնի շրջանակում։ Այն մեզ աննախադեպ հնարավորություն տվեց հայկական մշակույթն իր յուրահատուկ բազմազանությամբ ներկայացնել ամերիկյան հասարակությանը, ինչպես նաեւ աշխարհի տարբեր անկյուններից ժամանած հազարավոր զբոսաշրջիկների։ Մի քանի շաբաթ առաջ մեր երկու ժողովուրդները միասին նշեցին Պուլիցերյան մրցանակակիր դրամատուրգ եւ գրող Վիլյամ Սարոյանի ծննդյան 110-ամյակը։ Սարոյանի ժառանգությունը նշելու նպատակով, որը թանկ է մեր երկու ժողովուրդների համար, հեղինակի հայրենի Կալիֆոռնիա նահանգի Ֆրեզնո քաղաքում բացվել է Սարոյանի թանգարանը։ Որպես Միացյալ Նահանգներում Հայաստանի համար այս աննախադեպ իրադարձային մշակութային տարվա գագաթնակետը, այժմ ես մեծ պատիվ ու անձնական ուրախություն ունեմ ականատես լինելու այս յուրահատուկ ցուցահանդեսի բացմանը։ Շատ առումներով եզակի ցուցահանդես, ասել է վարչապետը, ավելացնելով, որ այն ներկայացնում է հայկական ինտեգրված մշակույթը որպես նաև արևմտյան մշակույթի եւ քրիստոնյա քաղաքակրթության ներկայացուցիչ։ Հավանական է ազգային ժողովը 1-2 շաբաթով շրջափակվի, գրել է Ժողովուրդ թերթը մանրամասնելով։ Երևանի ավականու ընտրությունների արդյունքները, երբ Իմ քայլը դաշինքը ստացավ 81% քվե, ստիպեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանին խոսել ազգային ժողովը ցրելու եւ արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին։ Թերթը հավելել է, ինչպես հայտնի է, վարչապետը ԱՄՆ այցի ժամանակ ասել է. Երևան վերադառնալուն պես բանակցությունների կհրավիրի բոլոր խորհրդարանական ուժերին, այդ թվում ոչ խորհրդարանական ուժերի ներկայացուցիչներին, նրանց հետ քննարկելու արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու ժամանակը եւ պայմանները։ ՀՀԿ-ականները իհարկե կփորձեն դիմադրել, նույնիսկ երեք այդ մասին որոշակի ակնարկներ էին հնչեցնում, սակայն ինչպես պնդել են Ժողովուրդ օրաթերթի աղբյուրները, չի բացառվում, որ առաջիկայում, երբ Փաշինյանը ձեռնամուխ լինի արտահերթ ընտրությունների այդ քայլին գնա հասարակական ճնշման ներքո։ Մասնավորապես հավանական է, որ բանը հասնի ԱԺ-ն 1-2 շաբաթով շրջափակելուն եւ այդպես խորհրդարանի վրա հասարակական ճնշում գործադրելուն։ Իդեպ այս պրակտիկան եղել է նաեւ Ղարաբաղյան շարժման օրերին, հատկապես 89-90 թվականներին, երբ մարդիկ օրերով շրջափակում էին Գերագույն խորհրդի շենքը, ստիպելով քննարկել համապատասխան հարցեր։ Ռոբերտ Քոչարյանը դատի է տվել Նիկոլ Փաշինյանին, գրել է Հայկական ժամանակը։ Գործը մակագրվել է դատավոր Հայարփի Զարգարյանին, թե ինչն է Քոչարյանը համարել զրպարտություն, դեռ պարզ չէ։ Ռոբերտ Քոչարյանն ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայցադիմում է ներկայացրել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան։ Հրապարակայնորեն արտահայտված զրպարտությունից պատիվը եւ արժանապատվությունը պաշտպանելու պահանջի մասին։ Հայցադիմումը դատարան մուտք է եղել սեպտեմբերի 17-ին, այս մասին տեղեկացել ենք դատական տեղեկատվական համակարգից։ Նշենք, որ Քոչարյանի որդի Սեթրակն էլ դատական հայց է ներկայացրել ընդդեմ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի։ Հայց, որ Սեթրակ Քոչարյանը պահանջել է զրպարտության դիմաց փոխհատուցում ստանալ եւ բացի այդ հրապարակայնորեն հերքում է պահանջել։ Թողարկման այս հատվածում կիմանանք, ինչու հենց Սասուն Միքայելյանը կզբաղեցնի Մանվել Գրիգորյանի տեղը, ինչի համար է Լևոն Յանոսյանը կանչվել հատուկ քննչական ծառայություն, ինչպես է Արայք Հարությունյանը կամաց-կամաց ճանապարհ հարթում դեպի ԵՊՀ եւ ինչպես է գնահատել Սվիտալսկին Հայաստանի կառավարության առաջնահերթությունները։ Իրավունք ԵՄ գրել է, երկրապահ կամավորականներն իրենց ստեղծման օրվանից կանգնած են եղել օրվա իշխանությունների կողքին։ Պաշտպանության նախկին նախարար Վազգեն Սարգսյանի կողմից ստեղծված այս կառույցը ծառայել է որպես մահակ նախկին բոլոր իշխանությունների ձեռքին։
Թավշյա հեղափոխությունից հետո ԵԿՄ վարչության նախագահ Մանվել Գրիգորյանին մեղադրանք առաջադրվեց։ Նրան մեղադրեցին բանակից սնունդ եւ ռազմական տեխնիկա գողանալու մեջ։ Գրիգորյանի ձերբակալությունից հետո ԵԿՄ-ականները ամեն կերպ խուսափեցին Մանվել Գրիգորյանի հետ առնչվել եւ փորձում էին վարչության նոր նախագահ գտնել։ ԵԿՄ նորվա իշխանությունների սպասարկուն է եղել եւ իրենց պատկերացումներով նրանք չեն կարող ունենալ ղեկավար, ով կապ չունի օրվա իշխանությունների հետ։ Եվ ահա այսօր ԵԿՄ վերնախավի ընտրությունը կանգնել է Նիկոլ Փաշինյանի զինակից Սասուն Միքայելյանի վրա։ Միքայելյանն էլ կարծես դեմ չէ, որ ինքը այս ուժը իր ենթակայության տակ վերցնի, քանի որ այդ կերպ իշխանության ներսում կմեծանա նրա կշիռը։ ԵԿՄ-ի որոշ անդամներ օրերս նիստ են անցկացրել, որին մասնակցել է նաև Սասուն Միքայելյանը։ Նիստի ժամանակ ներկա եւ նախկին ԵԿՄ-ականները հայտարարել են, որ Սասուն Միքայելյանը պետք է առաջադրվի, իսկ Միքայելյանը կարծես տվել է իր համաձայնությունը։ Բայց նաև Արամ Սարգսյանը կարծես մարտական է տրամադրված։ Իդեպ վերջերս նա լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում հայտարարել է, որ որևէ ԵԿՄ-ական դեմ չէ իր առաջադրմանը ու ինքը համաձայն է ղեկավարել այդ կառույցը։ Կարդում ենք իրավունք.am կայքում։ Ոստիկանության զորքերի նախկին հրամանատար ոստիկանության գեներալ լեյտենանտ Լևոն Երանոսյանը կանչվել է հատուկ քննչական ծառայություն։ Այս մասին Armenpress-ին տեղեկացրել են ՀՔՑ լրատվական ծառայությունից։ Լևոն Երանոսյանը կանչվել է հատուկ քննչական ծառայություն նրա մասնակցությամբ քննչական գործողություններ կատարելու համար։ Ժողովուրդ թերթը գրում է. ինչպես հիշում եք, Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո բուհերի ապակուսակցականացվելու ինքնավար եւ ինքնակառավարվող լինելու հրամայականի մասին խոսեց եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ կրթության եւ գիտության նախարար Արայիկ Հարությունյանը, բայց հարի ուտես, որ բուհերի կառավարման խորհուրդները շարունակում են մնալ կուսակցականացված։ Ավելին, նախարար Հարությունյանը բուհերի կառավարման խորհուրդներում հանրապետականներին պարզապես փոխարինում է իր կուսակիցներով, քաղաքացիական պայմանագրի անդամներով։ Մշակույթի ԿՊԱ-ական նախարար Լիլիթ Մակունցը դառնալու է Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Հասմիկ Պողոսյանի փոխարեն։ Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահ հանրապետական падգամավոր Արմեն Աշոտյանին հնարավոր է փոխարինի առողջապահության ներկայիս դարձյալ ԿՊԱ-ական նախարար Արսեն Թորոսյանը եւ այսպես շարունակ։ Ամենայն հավանականությամբ նախարարն այսպես է վարվում, գիտակցելով, որ կարող է ինքը կարճ ժամանակ պաշտոնավարել եւ ուզում է դրանից հետո դառնալ ԵՊՀ ռեկտոր։ Ուստի Հարությունյանը փորձում է կամաց-կամաց իր համար ճանապարհ հարթել դեպի Երևանի պետական համալսարան։ Ցավոք այս ամենն անում է նախկին իշխանությունների գործելավոճով։ Կարդում ենք Ժողովուրդ օրաթերթում։ Հայաստանում ԵՄ պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին այս մասին ասել է ԵՄ ՀՀ գործընկերության կոմիտեի առևտրի հարցերով առաջին նիստին, հաղորդել է Armenpress-ը։ Հայաստանում տեղի ունեցած ներքաղաքական փոփոխությունները եւս մեր կողմից դիտարկվում են որպես հզոր խթան առաջընթաց։ Տեսնում ենք, որ նոր կառավարության համար շատ կարևոր են բազմաթիվ առաջնահերթություններ։ Դա ինքնին դառնում է շատ հզոր մի լծակ առևտրի եւ ներդրման մեջ ավելի լավ հարաբերություններ զարգացնելու համար։ Ես մասնավորապես խոսում եմ կոռուպցիայի վերացման խնդիրների մասին, ասել է Սվիտալսկին ու նկատել. կոռուպցիան ամենուրեք է ամենամեծ խոչընդոտը օտարերկրյա ներդրումների համար։ Սվիտալսկու կարծիքով դրա հաղթահարումը ակնհայտորեն կօգնի Հայաստանին գտնել նոր գործընկերների եւ այն երաշխիքներ կտա ԵՄ գործընկերներին, որ ավելի ընդգրկված եւ շահագրգռված լինեն բիզնես կապերի համար։ Դեսպանն առանձնացրել է նաեւ Հայաստանի կառավարության երկրորդ կարևոր առաջնահերթությունը՝ դատաիրավական համակարգի անկախությունը։ Դա նույնպես հզոր գործընթաց է առևտրային գործունեության զարգացման տեսակետից։ Դա հնարավորություն է տալիս զգալ անվտանգություն, ապահովություն։ Ռազմավարական մակարդակի վրա այն առաջնահերթությունները, որ հայտարարել է Հայաստանի ներկայիս կառավարությունը, իրոք բավարարում են առևտրի եւ ներդրումների զարգացման շահերին, նշել է Սվիտալսկին։ Մարզպետը մեզ չի ընդունում, մենք իր ժողովուրդը չենք, թերթ.am-ն է գրել։ Արարատի մարզի բնակիչները ոռոգման ջրի հարցի լուծումը պահանջել են կառավարությունից։ Այսօր կառավարության դիմաց տեղի է ունեցել Նարեկ համայնքի բնակիչների բողոքի ակցիան։ Նարեկ համայնքի բնակիչներից մեկն ասել է, որ Հայաստանում փոփոխություններից հետո մեր մարզում ոչինչ չի փոխվել։ Թավշյա հեղափոխությունն ասված ամբողջ Հայաստանի վրա ազդեց, բացի մեր մարզից։ Մեր մարզը դարձել է սուպեր հանրապետական։ 3 անգամ եղել եմ մարզպետի մոտ, ջրային տնտեսություն, կառավարություն, իրենք զբաղվում են ժողովրդին կուտ տալով, խաբում են, իսկ փող տանելուց լավ են։ Գարնանից մինչև այսօր մեշոքով փող ենք տալիս, իրենց տված ջրի համեմատ 90% ավելի փող ենք տալիս, ասել է բնակիչը։ Բնակիչներից մեկն էլ հայտնել է, որ մարզպետ Գարիկ Սարգսյանն իրենց չի ընդունել։ Ասում է, մեկ հոգի կարող է գալ, ամբողջ մարզից մեկն է իր ժողովուրդը, մենք իր ժողովուրդը չենք։ Մեր խնդիրը վաղուց է եղել, ամեն անգամ ասել են այսօր կլուծենք, վաղը կլուծենք ու մինչև օրս էլ լուծում չկա։ Ընդամենը 4 հոգու են ոռոգման հնարավորություն տալիս։ 300 հոգի ոռոգման ջրի կարիք ունի իր տնտեսության համար։ Երբ հերթ կհասնի, ասել են բնակիչները։ Ինչու կալանքի տակ մնաց միայն Մանվել Գրիգորյանը, ժողովուրդ օրաթերթի անդրադարձն է։ Օրաթերթը պարզել է, որ այսքանից հետո կալանքի տակ շարունակում է մնալ միայն գեներալ Մանվել Գրիգորյանը, իսկ հա մյուս կալանավորվածները կամ ձերբակալվածներն ազատ են արձակվել, կամ փոխվել է նրանց խափանման միջոցը։
Ժողովուրդ գրել է Թավշյա հեղափոխությունից հետո նոր իշխանությունները ձեռնամուխ եղան կոռուպցիոն տարբեր պատմությունների բացահայտման, եղան աղմկահարույց ձերբակալություններ ու կալանավորումներ։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության падգամավոր գեներալ Մանվել Գրիգորյան, Սերժ Սարգսյանի թեկնազորի պետվաճական Ղազարյան, Երևան հիմնադրամի տնօրեն Աշոտ Ղազարյան եւ այսպես շարունակ։ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանին ու նրա զավակներին մեղադրանք առաջադրվեց, նաեւ մյուս եղբոր Սաշիկ Սարգսյանի որդին կալանավորվեց, մյուսը հետախուզման մեջ է։ Ու հետաքրքիրն այն է, որ 3-4 ամիսած դեռևս որևէ քրեական գործի նախաքննություն չի ավարտվել, այն դատարան չի ուղարկվել։ Հետաքրքիր է, ինչու։ Կարդում ենք Ժողովուրդ թերթում։ Շարունակվում են էլեկտրոնային կայքերի եւ Facebook-յան օգտատերերի գրառումները Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի կողմից խաղողի լայնածավալ մթերման աշխատանքների, ինչպես նաեւ կոմբինատի կողմից խաղողը աննախադեպ գնով ընդունելու մասին։ Հիշեցնենք, որ Multigroup կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը խաղողի մթերման մեկնարկից առաջ հանդիպել էր Արմավիրի եւ Արարատի մարզի խաղողագործների հետ, հետաքրքրվել նրանց խնդիրներով, հայտնել իր անվերապահ աջակցությունը։ Նա հայտնել էր, որ կոմբինատը կբարձրացնի խաղողի մթերման արժեքն ու գյուղացուց բերքը կընդունի ամենաբարձր գնով 1 կիլոգրամի դիմաց 150 դրամ։ Պատրաստ եմ ինքս տուժել, բայց օգտակար լինել իմ ժողովրդին, նշել էր Գագիկ Ծառուկյանը։ Facebook-յան օգտատերերի գրառումները հաջորդիվ։ Արման Եսայանը Facebook-յան իր էջում հետևյալ հրապարակումն է արել. Գագիկ Ծառուկյանի այս որոշումը կբալանսավորի խաղողագործների կորուստն ու շահույթը։ Տարին այնպիսին էր, որ բերքը քիչ էր ստացվել, իսկ կարկտահարման հետևանքով եղածն էլ որակապես տուժել էր։ Ինչպես ասում են, կարկուտը ծեծած տեղն է միշտ ծեծում։ Միայն Արարատի մարզում խաղողագործությամբ է զբաղվում շուրջ 5000 գյուղացիական տնտեսություն, որոնք քանիցս իրենց խնդիրները լսելի դարձնելու համար բողոքի ակցիաներ էին իրականացնում։ Հայաստանի խաղողագործների հետ տարիներ ի վեր լավագույն կերպով համագործակցել է Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը, իդեմս Գագիկ Ծառուկյանի, որը այս անգամ եւս ոչ միայն արձագանքեց խաղողագործների վերոնշյալ խնդիրներին, այլև անձամբ այցելեց Արմավիրի եւ Արարատի մարզեր լսելու եւ դրանց լուծումներ տալու համար։ Իսկ թերևս լավագույն լուծումը եղավ այն, որ խաղողը կմթերվի ամենաբարձր 150 դրամով, այսինքն 10 դրամով կբարձրանա մթերման գինը, որն իր հերթին կբալանսավորի գյուղացու կորուստն ու շահույթը։ Պետք է նշել նաեւ, որ կոնյակի գինը ոչ միջազգային շուկայում, ոչ էլ տեղական չի բարձրացել։ Պաստորեն գյուղացուն օգնելուն, միշտ նրա կողքին կանգնելուն եւ նման խոչընդոտների առջեւ կանգնելիս ձեռք մեկնելուն Ծառուկյանը պատրաստ է անել անգամ իր գործարանի շահույթի նվազման հաշվին։ Մարինե Ավակյանի Facebook-յան գրառումն է. Գագիկ Ծառուկյանի խաղողագործներին ցուցաբերած աջակցությունը օրինաչափություն է։ Գագիկ Ծառուկյանը, ինչպես ամեն տարի բերքահավաքի նախօրեին, հանդիպեց Արարատի եւ Արմավիրի մարզերի խաղողագործների հետ։ Լսելով գյուղացիների կողմից բարձրացված բոլոր հարցերը եւ խնդիրները, այս անգամ եւս ԲՀԿ առաջնորդը իր պատրաստակամությունը հայտնեց աջակցելու նրանց։ Խաղողագործներին մտահոգում էր խաղողի մթերման ոչ այնքան բարձր գինը, ինչպես նաեւ շատ այգիներ տուժել էին եղանակային ոչ բարենպաստ պայմաններից։ Գյուղացիները մեծ ողջավորությամբ եւ գոհունակությամբ ընդունեցին Գագիկ Ծառուկյանի ժողովրդանպաստ որոշումները։ Շատերը կարծիք հայտնեցին, որ Գագիկ Ծառուկյանը միակն է, ով միշտ կանգնած է գյուղացու կողքին բոլոր խնդիրների դեպքում եւ միշտ աջակցում է իրենց։ Այս գործելավոճը Ծառուկյանի համար օրինաչափություն է եւ խաղողագործների խնդիրներին լուծում տալը այդ հսկա սեկտորում մի փոքր կազմով հատվածն է միայն, որը տարեց տարի ավելի է ընդլայնվում։ Վարդգես Սահակյանն էլ իր Facebook-յան էջում գրել է. Գագիկ Ծառուկյանը կրկին գերազանցեց խաղողագործների հույսերն ու սպասումները։ Խաղողագործների ապրուստի միակ միջոցը խաղողի բերքն է, որով նրանք հոգում են իրենց օրվա հացի խնդիրը։ Հասկանալի է, որ եթե բերքը քիչ է լինում կամ այն վնասվում է կարկուտի պատճառով, ապա գյուղացու միակ հույսը մնում է օգնության ձեռք մեկնող անհատը, որը նեղ պահին իր աջակցությունն է հայտնում գյուղացուն։ Այդպիսի անհատ է Գագիկ Ծառուկյանը, որը ամենաանհուսալի պահին միշտ օգնության ձեռք է մեկնել գյուղացուն, սատարել նրան իր օրվա հոգսերի եւ խնդիրների պահին։ Այս տարի նույնպես բացառություն չէր։ Իդեպ կոնյակի արտահանման գինը նույնն է մնում, ինչը նշանակում է, որ Գագիկ Ծառուկյանն իր միջոցների հաշվին փոխհատուցեց գյուղացու կրած վնասը։ Սա նշանակում է, որ գյուղացու խնդիրը եւ առօրյա հոգսը եղել եւ մնում է Գագիկ Ծառուկյանի ուշադրության կենտրոնում եւ նա միշտ պատրաստ է օգնության ձեռք մեկնել հույսը կորցրած եւ անելանելի վիճակում հայտնված գյուղացուն։ Լևա Մնացականյանն իր Facebook-յան էջում գրել է. Խաղողագործները նման հոգատար վերաբերմունքի եւ աջակցության շնորհիվ է, որ շարունակում են իրենց գործունեությունը։ Ներքաղաքական կյանքում վերջին շրջանի ակտիվ զարգացումներն ամբողջությամբ կլանել են հանրության ուշադրությունը։ Սակայն ի հեճուկս այս ամենի մարզային բնակչությունը հանձինս խաղողագործների ունեին խնդիր, որը շատ արագ լուծում էր պահանջում։ Եվ ահա այդ պատճառով էր, որ Գագիկ Ծառուկյանը արդեն ձևավորված ավանդույթի համաձայն շտապեց հանդիպել իր գործընկեր խաղողագործների հետ, որպեսզի լսի նրանց խնդիրներն ու հավուր պատշաճի լուծումներ տա։ Մթերման ներկայիս 140 դրամի փոխարեն
ղեկավարեն Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը խաղողը կմթերի ամենաբարձր 150 դրամով։ Ինչ խոսք, սա գյուղացիների համար մեծ աջակցություն էր, քանի որ խաղողագործների այսպես ասած միակ ապրուստի միջոցն իրենց աճեցրած խաղողն է։ Ինչևէ հարկ է նշել, որ Ծառուկյանի նման գործունեությունը միանգամից մի քանի կարևորագույն խնդրի, եթե ոչ վերջնական, ապա ծանրակշիռ մասի լուծմանն է ուղղված, որը միանգամայն ողջունելի է ցանկացած տեսանկյունից դիտարկված։ Սահմանահատած թուրք անչափահասի հայրը Երևանում է։ Կարդում ենք այսօր AM կայքում։ Հուլիսի 24-ին հայ-թուրքական սահմանահատած եւ Հայաստանում կալանավորված 16-ամյա Ումութ Ալի Օզմենի հայրը Մուստաֆա Օզմենը նախորդին ժամանել է Երևան որդուն տանելու։ Օզմենի կալանավորմանը անդրադարձել են թուրքական գրեթե բոլոր առաջատար լրատվամիջոցները։ Որոշները նույնիսկ լուրեր են տարածել, թե Ումութ Ալիի ազատարձակման գործին միջամտել է նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, զանգահարելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հայկական կողմը ավելի ուշ հերքել է այս տեղեկությունը։ Ermeni Haber.am-ը հետևելով թուրք սահմանախախտի գործով բոլոր զարգացումներին հարցազրույց է անցկացրել սահմանախախտի Երևանում գտնվող հոր հետ։ Հայրը պատմել է, երբ Ումութը փոքր երեխա էր, իրեն մեզ հետ յայլա Հարուտավայր էինք տանում, որը գտնվում էր սահմանին շատ մոտ։ Այնտեղ մի բլուր կա, որի մյուս կողմում Հայաստանի սահմանն էր։ Փոքր ժամանակ Ումութը տարբեր լեգենդներ էր լսել այն մասին, թե ինչեր կան այդ բլրի ետևում, եւ իր մոտ հետաքրքրություն էր առաջացրել դեռ այն ժամանակվանից։ Այս տարի, երբ երկար ընդմիջումից հետո Ումութը նորից յայլա եկավ, մորն ասել էր, որ գնում է թեյի համար խոտաբույս հավաքելու ու գնացել էր բլրի ուղությամբ։ Բլրի վրա անասուններ են եղել եւ Ումութը գնացել է նրանց հետ բերելու։ Անասուններին բերելուց հետո իր հետաքրքրասիրությունից դրդված որոշել է անցնել բլրի մյուս կողմն ու գալ Հայաստան։ Միամիտ պարզ ու հետաքրքրասեր երեխա է։ Նա գիտակցել է, որ դեպի սահման է գնում, սահման է անցնելու, բայց չի գիտակցել, որ դա հանցանք է, պատմել է անչափահաս սահմանախախտի հայրը։ Եվ վերջում, զեղչով վաճառքի է հանվել Հարի Փոթերի տունը։ Կարդում ենք News AM կայքում։ Տան սեփականատերը հուսով է, որ գնորդը կդառնա պատմության պահապանը եւ ավելի լավ կլինի, եթե նա Հարի Փոթերի մասին ֆիլմի երկրպագուն լինի։ Բրիտանական Լավենհան գյուղում վաճառքի է հանվել մի տուն, որը ցուցադրվել է մահվան նվերները վեպի էկրանավորման ժամանակ։ Ջոան Ռոուլինգի մտահղացմամբ այս տանը ապրել են Հարի Փոթերի ծնողները։ Սկզբում 14-րդ դարի առանձնատունն առաջարկվում էր 995,000 ֆունտ սթերլինգով, այնուհետև սեփականատերերը 45,000 ֆունտով իջեցրել են գինը, սակայն անգամ նոր գինը շատ բարձր է Մեծ Բրիտանիայի համար։ Այսպիսին էր այսօրվա անցուդարձը։ Դիտեք մեզ ամեն օր էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արեգ Գրիգն եմ։